Տիկին Վարդապետյան, դուք այսօր առաջին անգամ ես գլխավոր դատախազ Հանրապետության մասնակցում մեր նիստին, կառավարության նիստին և ընդգծելով այս փաստը, նաև հույս ունեմ, որ այս ուղղությամբ շատ մարակրկիտ աշխատանք կիրականացվի և նաև ես տեղեկեմ, որ մենք ունենք նաև ադրբեջանական ագրեսոր ուժերի կողմից ռազմական բնույթի հանցագործությունների դեպքեր և այդ հանցագործությունների դեպքերը պետք է մանրամասն փաստագրվեն և հետագա ընթացակարգերում, հետագա գործընթացներում ընթացք տրվի դրանց միջազգային իրավական գործընթացների շրջանակներում. Այստեղ ես կուզենայի նաև մեկ հանգամանք ընդգծել, որ շատ կարևոր է այս թեմայից դուրս, շատ կարևոր է, որ հատկապես ուշադրություն դարձնենք, նաև երեք պաշտպանության նախարարի հետ ենք այս թեմայով քննարկում ունեցել, որ Հայաստանի զինված ուժերի գործունեությունը խաթարելու ցանկացած փորձ պետք է ամենակոշտ մեթոդներով կանխվի անկախ մոտիվացիաներից, անկախ գործող անձանց էմոցիոնալ վիճակից, ամենակոշտ մեթոդներով, և ես ուզում եմ, որ մենք սա հստակ արձանագրենք, և մենք դեպքեր ենք ունեցել ցավոք սրտի 44-օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո, այդ գործերով լավ է, որ հիմա ինտենսիվ քննություն է գնում և դատական գործեր կան, և ելի եմ ասում, որևէ անձի, որևէ կարգավիճակ թույլ չի տալիս օրենքից դուրս գործողություններ անել, և որտեղ որևէ մեկը, ելի եմ ասում, անկախ էմոցիոնալ վիճակից օրենքի գիծը անցնում է, պետք է իրավապահ համակարգի հակազդեցությունը շատ կոնկրետ, արագ և ամենակոշտ ձևերով զգա, որովհետև սա եկեք արձանագրենք, որ սա պետական անվտանգության հարց է, և այստեղ մենք չենք պատրաստվում որևէ կոմպրոմիսի գնալ։ Ուզում եմ նաև ընդգծել, որ մեզ համար շատ կարևոր է տեղեկատվական անվտանգության ապահովումը, և մենք տեսնում ենք, որ ինչ-որ կասկածելի անձինք կարող են կասկածելի տեղեկատվություններով սպառնալիքներ ստեղծել երկրի ազգային անվտանգության նկատմամբ։ Եվ այստեղ էլ մենք ժողովրդավարությունը ժողովրդավարություն, ամեն ինչ էլ հասկացանք, խոսքի ազատությունը, բայց այլասերվածներին պետքա թույլ չտալ այլասերվածություն մտցնել։ Եվ այստեղ էլ մենք ակնկալում ենք, որ մեր իրավապահ համակարգը ազգային անվտանգության ծառայությունը շատ կոնկրետ մեթոդներ և միջոցներ ձեռնարկի, հայտնաբերելով այդ թվում համագործակցող անձանց, որովհետև դա ըստ էության գործակալական ցանց է Հայաստանի Հանրապետությունում։ Ազգային անվտանգության ծառայությունը վերջին շրջանում շատ մեծ հաջողություններ ունի գործակալական ցանցեր բացահայտելու առումով, բայց կարծում եմ, որ մենք գործակալական ցանցերի հետ մեր պրոբլեմները դեռևս չենք կարգավորել, այսինքն չենք լուծել, և պետք է այդ ուղղությամբ շարունակենք հետևական աշխատանք իրականացնել։